հարքորը վարդուն և սուրպակուն ամեն։ Մեր եկեղեցին ձեռևս նշում է սուրպակու իչման ծոքի գալուստի այս մեծ տոնը և քանի շաբաթ այսպես շարունակում այս տոնը և այսօր կուզենայի կարդայինք Հովհաննեսի ավետարանից մի փոքրիկ հատված և տեսնեինք, թե Հիսուսը ինչ է ասում սուրպոքու մասին, ինչ է սուրպոքու պաշտոնը, ինչու համար սուրպոքին պիտի գար երկիր և որ եկավ ինչպես այդ իրա պաշտոնը կատարեց և մինչև հիմա կատարում է։ Սա Հովհաննեսի ավետարանի 16-րդ գլուխն է, 7-րդ տնից։ Բայց ես ճշմարիտ եմ ասում ձեզ, լավ է ձեզ, որ ես գնամ, քանզի եթե ես չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ, բայց եթե գնամ, նրան ձեզ պիտի հրգեմ։ Եվ ինքը պիտի գա, և գա աշխարհը պիտի հանդիմանի մեղքի համար և արդարության համար ու դատաստանի համար։ Մեղքի համար, որ ինձ չեն հավատում, արդարության համար, որ ես իմ հորս մոտ եմ գնում, և ինձ հել պիտի չտեսնեք։ Եվ դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Ձեզ տակավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կարող տանել։ Իսկ երբ ինքը ճշմարտության հոգին գա, ամեն ճշմարտության պիտի առաջնորդի ձեզ, վասնզի ոչ թե ինքն իրենից պիտի խոսի, ապա ինչ որ լսի, ձայն պիտի խոսի և գալիքները ձեզ պիտի պատմի։ Նա պիտի ինձ փառավորի, վասնզի ինձնից պիտի առնի և ձեզ պատմի։ Այն ամեն բաները, որոնք հայրս ունի իմն են, դրա համար էլ ձեզ ասացի, թե ինձնից պիտի առնի ու ձեզ պատմի։ Տեր Հիսուս Քրիստոսը երբոր պիտք է մահանար մինչև իրախաչելությունը աշակերտներին մի քանի կարևոր բաներ հայտնեց, ամենակարևոր բաներից մեկն է սա էր, որ հիմա կարդացինք, Հիսուսը ասում է, որ լավ է ձեզ, որ ես գնամ, քանի որ եթե ես չգնամ, Մխիթարիչը չի գա ձեզ, բայց աշակերտները տրտմել էին, երբ որ Հիսուս ասում էր, որ ես պիտի գնամ։ Ինչ էր լավը, որ Հիսուսը պիտի գնար և Մխիթարիչ սուրպոքին գար, որն էր սրա լավի և վատի հարցը, չէ՞ որ աշակերտները իրան շատ լավ էին ուզում Հիսուսի ներկայության մեջ և իրանց պետք էր, որ Հիսուսը գնար, բայց այստեղ այսպես էր, որ Հիսուս Քրիստոսը մարմնով էր եկել երկրի վրա և մարմնով ինքը, քանի որ աստվածությունը մարմին էր հագել, մարմնավորվել էր, մարմինը չի կարող մի քանի տեղ լինի, միաժամանակ շատ տեղ լինի, միայն հոգին, որը անմարմինը կարող ամեն տեղ լինի, դրա համար Հիսուսը ասում, որ լավ է, որ ես գնամ, քանի որ սուրբ հոգին աստվածության երրորդ անձը պիտի գա և ինքը ոչ միայն աշակերտների հետ պիտի լիներ այդ 12 առաքյալների հետ, այլ ամեն տեղ աշխարհի բոլոր անկյուններում, որտեղ կանչեին նրա սուրբ անունը, ինքը պիտի գար և ներկա լիներ։ Եվ հիմա սուրբ հոգին աշխարհի մեջ է, մեր մեջ է, Ֆրանսիայում, Ճապոնիայում, չգիտեմ, որտեղ որ ճշմարիտ Աստծո զավակներ կան, ճշմարիտ զավակներ կան Աստծո, սուրբ հոգին այնտեղ իրենց մեջ է և լավ է սա, որ սուրբ հոգին միաժամանակ ամեն տեղ ներկա է։ Եվ Հիսուսն էլ սուրբ հոգու միջոցով մեր մեջ ներկա է։ Հիշում եք Հիսուսի մյուս խոսքը, որ ասում էր, որտեղ երկու երեք հոգի հավաքվեն իմ անունովս, ես այնտեղ ձեր մեջ ներկա է։ Հիսուսը անտեսանելի ձևով Սուրբ Հոգու միջոցով մեր մեջ ներկա է, այստեղ հենց հիմա, և խնդրում ենք իրեն, աղաչում ենք իրեն, որպեսզի ինքը մեզ բոլորիս օրհնի և իր ճշմարտությունը մեզ բոլորի սրտի մեջ ուրեմն տեղադրի։ Եվ Հիսուսը ասում է, որ լավ է ձեզ, որ գնամ, ուրեմն մենք հավատանք Աստծո խոսքին և ասենք, որ լավ ամեզ, որ Հիսուսը գնացել է, որ աջ կողմը նստած ինքը հիմա բարեխոս է մեզ համար, և Սուրբ Հոգին էլ այստեղ մեզ օգնում է և որպեսզի մենք մեր քրիստոնեական կյանքը ապրենք։ Եվ ասում է, երբ ինքը գա, ինքը եկավ, այսինքն Սուրբ Հոգին եկավ այդ Պենտեկոստեի օրը, հա, աշխարհը պիտի հանդիմանի մեղքի համար, արդարության համար ու դատաստանի համար։ Տեսնում եք, Սուրբ Հոգին մի քանի գործ ուներ անելու, և սրանցից մեկը սա էր, որ ինքը պիտի հանդիմաներ աշխարհին, հանդիմաներ աշխարհին, կոնկրետ երեք բան է նշում Հիսուսը, մեղքի համար, արդարության համար և դատաստանի համար։ Ինչ է սա նշանակում, մեղքի համար, որ ինչ չեն հավատում, ուշադրություն դարձրեք, որ Հիսուսը չի ասում մեղքերի համար, ասում մեղքի համար,
Աստվածո խոսքի մեջ ամեն բառի ձևը կարևոր է։ Եթե ասեն մեղքերի համար ձեզ պիտի հանդիմանի, ուրեմն հասկանալի է սա, բայց ասում մեղքի համար, մի մեղք կա, որից բխում են բոլոր մեղքերը, սա այս մեղքն է, ասում ինչ չեն ավատում, հա, մեղքի համար, որովհետև ինչ չեն ավատում, սա է բուն մեղքը մարդու, որից բխում են մնացած մեղքերը, ինչ աշակում ինչ չեն ավատում, այսինքն Աստծուն չեն ավատում, որ Հիսուսը Աստված է մարմնացյալ և իրա պատվիրանները չեն պահանջում։ Եդեմի պարտեզում, երբ որ Եվան և Ադամը մեղք գործեցին, ինչն էր իրանց մեղքը, պտուղը ուտելը, ոչ, պտուղը Աստված ծառը ստեղծել էր և հաճելի ծառը ստեղծել, ուտելու համար էլ շատ պիտանի է ստեղծել, ստեղծել էր, որպեսզի հետագայում ճաշակեն, բա ո՞րն էր դրանց մեղքը։ Այո, Աստծուն չլսեցին, շատ ճիշտ եք ասում, Աստծուն չլսեցին, նույն այս մեղքն է, բուն մեղքը Աստծուն չլսելն է, Աստծուն աննազան լինելն է, հա, ուրեմն բուն մեղքը մեր սա է, ցանկացած մեղք մենք որ գործում ենք, այս մեղքից է բխում, որ մենք Աստծուն աննազան ենք, ցանկացած պատվիրա, որ մենք խախտում ենք, այս մեղքից է բխում, որ մենք Աստծուն չենք հավատում, Աստծուն չենք լսում, Աստծուն հակառակ ենք գնում, ահա Սուրբ Հոգին մեզ պիտի հանդիմանի մեղքի համար, այսինքն Աստծուն չլսելու համար, որ չհավատացինք Հիսուսին։ Ինչի պիտի, բայց ինչ ենք մենք այսպես, ինչի աշխարհը կամ մենք այս մեղքը մեր մեջ ունենք, որ չենք հնազանդվում Աստծուն։ Որովհետև մեր եսը, մեր անձը միշտ ուզում է իրա գլխի բրդածը անի, իրա ուզածը անի, և չի ուզում Աստծուն հնազանդվի։ Մեր հպարտությունը ցույլ չի տալիս, մեր փառասիրությունը ցույլ չի տալիս, ամեն գնով մեր խոսքը անցկացնելը ցույլ չի տալիս, և մենք այսպես չենք կարողանում Աստծուն հնազանդվել։ Մեր անձը, մեր եսը, որը այսպես Աստծուն միշտ հակառակ է, ուրեմն ցույլ չի տալիս, որպեսզի Սուրբ Հոգին մեզ հանդիմանի մեղքի համար։ Հետ եղել է, որ Սուրբ Հոգին ձեզ հանդիմանի մեղքի համար։ Շատ։ Եվ երբ որ մենք լսում ենք այս հանդիմանությունը, և հնազանդվում ենք Սուրբ Հոգում, մենք ազատագրվում ենք, կամ գոնե ազատագրման ճանապարհին ենք լինում այս մեղքից, բայց եթե մենք առավարում ենք Սուրբ Հոգու ձայնը, Սուրբ Հոգու հանդիմանությունը, Սուրբ Հոգին մեկ երկու, չգիտեմ քանի անգամ ինքը գիտի, քանի անգամ խոսելուց հետո դադարում է խոսել, և մեր մեջ այսպիսի մի հատ բանը առաջանում, որ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին մեզ չի հանդիմանում, մտածում ենք Աստված մեր կողմն է, բայց այսպես չի, ուղղակի երբ որ մենք չենք լսում Սուրբ Հոգու ձայնին, մեր սիրտը, մեր միտքը բթանում է, և մենք չենք կարողանում արդեն չարը բարուս ճանաչել, և Սատանան կարողանում է մեզ հեշտությամբ խաբել։ Դրա համար, երբ որ Սուրբ Հոգին մեզ հանդիմանի մեղքի համար, մենք անմիջապես պետք է այդ մեղքը, որ տեսնենք, բուն մեղքը, որ աննազանդությունն է, Քրիստոսին չհավատալն է, մենք պիտի ուրեմն մեղագանք, և հիմա էլ կարող ենք մեղագալ, և Աստված թող մեզ բժշկի այս մեղքից։ Արդարության համար, որ ես իմ հորս մոտ եմ գնում, և էլ ինձ պիտի չտեսնեք։ Մարդիկ, երկրորդ մեծ խոչընդոտը մարդում է, որ չի ուզում Աստծուն հավատա, սա սեփական արդարության զգացողությունն է, մարդը միշտ մտածում է ինքը արդար է, ամեն հարցում մարդը տենց արդարի բանը հագնում, պատմությանը հագնում, և այսպես խոսում է մյուսի հետ, մարդը միշտ մտածում է, մարդ հասելով ես էլ եմ իհարկե այդ մարդը, մարդը մտածում է, որ և դու ես այդ մարդը, մարդը մտածում է, որ ինքը արդար է, և այս արդարությունը ցույլ չի տալիս Աստծո արդարությունը հասկանալու համար, Սուրբ Հոգին մեզ պիտի հանդիմանի նաև արդարության համար, որ տեսնենք, որ մենք մեր արդարությունով երբեք երկինք չենք գնա, միակ արդար մեկը, դա Հիսուսն էր, որ գնաց երկինք հոր մոտ, սա ապացուցեց, որ ինքը արդար էր, եթե մենք մտածում ենք, որ մենք արդար ենք, ուրեմն մենք պիտի գնանք Աստծո կողքը նստենք, աջ կողմը նստենք, Հիսուսի նման, բայց մենք բոլորս գիտենք, որ եթե չգիտեք էլ իմացեք, որ մենք բոլորս ընդամենը արժանի ենք, գնանք դժող և ընդեղ մնանք, սա է մեր արդարությունը, մեր արդարությունը մեզ տանելի է թե, բայց եթե մենք Սուրբ Հոգու հանդիմանությունը լսենք և մեր արդարության վրա հույսներս չդնենք, ապա Քրիստոսի արդարության վրա հույսներս դնենք, Քրիստոսի հետ մենք էլ կգնանք, որ աջ կողմը կնստենք, և ես ձեզ ասեմ ավելին, հենց հիմա մենք, եթե Քրիստոսի արդարության մեջ ենք, Քրիստոսի արդարությունը մեր վրա, հենց հիմա մենք որ աջ կողմը նստած ենք Քրիստոսի հետ։ Սա գաղտնի խորհուրդ է, որ ես չեմ հասկանում, բայց սա ասում եմ ձեզ Սուրբ Օգոստինոսի խոսքերը, ես ինքս չեմ հասկանում ինչպես ասա, ոնց ա լինում, որ մենք էստեղ ապրում ենք, շնչում ենք, քայլում ենք, բայց որ աջ կողմը նստած ենք,
բայց սա խորհուրդա Հիսուսի մեջ մենք հավատքով սա կարող ենք ընդունել, որ հավատքով մենք ընդունում ենք, որ այո, եթե մենք Հիսուսի արդարության մեջ ենք, մենք հենց հիմա որ աշկողմը նստած Քրիստոսի հետ ուրեմն աստծուն ենք վայելում։ Ուրեմն երբեք ձեր արդարության վրա հույսները չդնեք, սերի քույրերս, եղբայրներս, միշտ իմանաք, որ մեր արդարությունը մեզ չի կարող հասցնել հորգային, մեր արդարությունը մեզ ընդամենը դժոխ պետի տանի, որ և դատաստանին չենք դիմանա, այլ պետք է ընդունենք Քրիստոսի արդարությունը։ Եվ դատաստանի համար, որ այս աշխարհի իշխանը դատապարտված է։ Եվ Սուրբ Հոգին պիտի մեզ հանդիմանի կամ աշխարհին հանդիմանի դատաստանի համար։ Դատաստանի համար, որովհետև այս աշխարհի իշխանը դատապարտված է արդեն։ Ո՞վ է այս աշխարհի իշխանը և ո՞վ է այս աշխարհի իշխանը։ Սատանան այս աշխարհի աստվածել է անվանում Հիսուսը, չէ՞ ասում այս աշխարհի աստվածը կամ այս աշխարհի իշխանը, Տերը, այսինքն այս աշխարհը Տեր ունի, այս աշխարհ ասելով մի հասկացեք բանը, տիեզերքը, ամբողջ տիեզերքը, ամբողջ ստեղծագործությունը աստված է իր Տերը։ Հիսուսը ասում է այս աշխարհի համակարգը, այս սիստեմը, որ սատանական սիստեմը, և բոլոր մարդիկ ուրեմն այս սիստեմի մեջ այս կամ այն չափով ուրեմն աշխատում են, ապրում են։ Եվ եթե մենք պետք է նայենք, ինչ հոգի ա մեզ կառավարում, արդյոք Աստծո Սուրբ Հոգին ա մեզ կառավարում, թե այս աշխարհի հոգին, եթե այս աշխարհի հոգին ա մեզ կառավարում, ապա մենք ուրեմն այս աշխարհի իշխանի, այսինքն սատանայի տիրապետության տակ ենք, և Սուրբ Հոգին մեզ պիտի հանդիմանի։ Եթե մենք այս աշխարհի իշխանի, սատանայի տիրապետության տակ ենք, արդեն սատանան դատապարտված է, խաչով, խաչի մահով Հիսուսը դատապարտեց սատանային, և իրահարությունով ուրեմն դատապարտեց սատանային։ Եթե մենք ուզում ենք այս աշխարհի մեջ մնալ, այս աշխարհի սիստեմով մնալ, Սուրբ Հոգին մեզ հանդիմանում է, ասելով, որ ես դատապարտել եմ, Հիսուսը դատապարտել այս աշխարհի իշխանին, և դուք լավ կլինի դատաստանից դուրս գաք և անցնենք արդարի կողմը, Հիսուսի կողմը։ Այս աշխարհը միշտ ուրեմն մարդկանց փորձում ա շեղել, հա, մանավանդ քրիստոնյաներից։ Այս աշխարհը մենք ուզենք թե չուզենք, երկու տեսակի հոգի կա այս աշխարհի մեջ, մեկը այս աշխարհի հոգին ա, որ խոսեցինք, դա այս սատանայի հոգին ա կամ չար հոգին ա, որ ասում են, և մյուսը Սուրբ Հոգին, որ Աստված ա ուղարկել և ինքը Աստված ա։ Մենք ընտրություն ենք կատարում մենք քրիստոնյաներս այս երկու բանի մեջ, և սատանան այսպես խաբում ա մարդկանց, մարդիկ մտածում են, որ իրենք Աստվածային Սուրբ Հոգին ունեն, բայց աշխարհի համակարգով և աշխարհի սիստեմներով են ապրում։ Կա նաև ժամանակի ոգի, որը ժամանակավոր է, ժամանակները անցնում են, այդ ոգին այսպես ասած անցնում է, կորում է, բայց հավիտենական հոգին, Աստծո հոգին միշտ մնայուն է, և այդ հոգիով ստեղծված բաները միշտ մնայուն են։ Օրինակ բերեմ ձեզ, այսօր հենց այսօր քարոզի գալուց մի հատ Պապետա մեքենա տեսանք, Պապետան գիտեք, չէ՞, ինչ մեքենա է, մեծերը գիտեն, շատ հին ավտո է, այսպես լավ կոլկոլցրած, այսպես փայլեցրած մեքենա էր, և զրուցում էին, այդ մեր քույրերից մեկը, որ մեր հետ գալիս էր, ասեց, հիմա մոդա է, այսպես լիմուզին բաները չեն քշում հարսանիքների ժամանակ, այսպես հին ավտո բան են բերում, ու սա ժամանակի ոգին է, ժամանակին մոդա է բանը, լիմուզինը, հա, էդի անցավ, ժամանակները անցավ, փոխվեց, հիմա մոդա է Պապետան, եկուզ մոդա կլինի ձիով կարգը, հեշով կարգը, չգիտեմ, ժամանակի ոգին այսպես անցնում է, և սրանք մնայուն բաներ չեն։ Նույնը երաժշտության մեջ, արվեստի մեջ մի ժամանակ էսինչ, ուրեմն ճյուղներ մոդա, մի ժամանակ էսինչ բաներ մոդա, շորը, հագուստը, ամեն բան այսպես ժամանակի ոգին իր հետ այսպես տանում է, և մարդիկ շատ են տարվում այս ժամանակ, ուզում են ժամանակակից երևան, ուզում են ժամանակի հետ այսպես համընթաց քայլեր, և այլն, և ժամանակի ոգին իրենց կտրում է ճշմարտությունից, բայց ով որ ճշմարիտ հոգևոր արժեք ա ստեղծում, ճշմարիտ երաժշտություն, ասենք Բախը, Մոցարտը կամ ճշմարիտ նկարչություն, Այվազովսկին, չգիտեմ, Ռեբրանտը և այլն, այսի մնում է, իշքան էլ ժամանակները փոխվեն, այս սրանք մնային արժեքներ են, որտեղ հոգևոր արժեքներ են, և մեզ տանում են դեպի Աստծուն ճանաչելը, մարդկությանը տանում են դեպի Աստվածայինի ուրեմն ճանաչումը և Աստծուն փառավորելը։ Բայց կա նաև մնային արժեք, հոգևոր արժեք, որը չարից է, սա էլ կա,
թե արվեստի մեջ, թե երաժշտության մեջ, եւ ես չարի ոգին, մնայուն ես արժեքը, ինչ անում, տանում ա, որպեսի ների թակավորությունը կամաց-կամաց ուրեմն հաստատվի մեր մեջ։ Ես հոգևոր արժեքը, որը հոգևոր ա, որը արժեք ա, եւ ժամանակի հետ կապ չունի, ինքը պատրաստում ա, դարի սկզբից մինչև հիմա, մինչև աշխարհի վերջը, մեզ պիտի նախապատրաստի, մեզ ասելով, ես նկատում եմ ես աշխարհը, ոչ թե մեզ քրիստոնյաներից, պիտի նախապատրաստի ների գալուստի։ Եվ սա նախապատրաստում ա, սրա անունը փիլիսոփայություն են դնում, հումանիզմ են դնում, չգիտեմ, որ ժամանակի ընթացքում փոխվում ա բաները, բայց էությունը մնում ա նույնն ա, աստծուն հակառակ մի ճանապարհ, որը աստծո ուղղված ճանապարհը չի, որը մարդու արդարության ճանապարհն ա, մարդու ուրեմն ազատության ճանապարհն ա, մարդու այսպես բաների ճանապարհն ա, բայց որը պատրաստում ա ների գալուստը, եւ այս երկու հոգևոր արժեքները ների հոգին եւ Քրիստոսի հոգին մեր առջև ա դրված, եւ մենք պիտի տեսնենք, ում ենք ընտրում, ինչ ենք ընտրում, եւ մի մտածեք, թե սա այսպես թեթև սոլիկ բան ա, հանգիստ բան ա, սա շատ լուրջ հարց ա եւ կատակչի, եւ մենք հիմա այս աշխարհի վրա, այս մեր տված ժամանակով որոշում ենք, թե մեր հավիտենականությունը որտեղ ենք անցկացնելու։ Արդյոք Սուրբ Հոգու հանդիմանությունը լսելու ենք, արդյոք մեր սրտերը փոխվելու ա, թե մենք մեր ուզածն ենք անելու, մտածելով, որ Աստված ինչ-որ ձևի կփրկի, էլի Աստված ցել ա մի ձևի կփրկի, եւ ների հոգին, եւ ների ուրեմն ուզածն ենք անելու։ Սա հարց ա մեզ բոլորի համար, մեզ բոլորիս, մանավանդ այսօրվա եկեղեցու համար, որովհետեւ ցավոք սրտի պիտի ասեմ, որ ես նայում եմ, մենք տեսնում ենք, որ մեր շուրջ բոլորը կան մարդիկ, որոնք Քրիստոսի անունն են վերցրել իրենց վրա, Սուրբ Հոգու անունն են վերցրել իրենց վրա, սակայն ամբողջովին ների հոգու ազդեցության տակ են ապրում եւ առամարում են թե Աստծուն, թե իրախոսքը, եւ այսպես չգիտեմ, ուշների իրենց սրտերի խաբերությունների վրա դրած մտածում են Աստծուն էլ կխաբեն, եւ այսպես ուրեմն կփրկվեն, բայց Աստված երբեք ծաղր չի լինում, երբեք Աստծուն ոչ մեկ չի կարող խաբի, երբեք Աստծուն ոչ մեկ չի կարող ծաղրի, հապա ասում են, ինչ որ ցանես, այն էլ կհնձես, ինչ որ ցանենք, այն էլ պիտի հնձենք հնձելու օրը։ Մարդու սիրտը, այո, եւ այս բոլոր բաները, որ Հիսուսը ասեց, ինչ էր ուզում ասել, ասում է, ձեր տակավին շատ բաներ ունեմ ասելու, բայց հիմա չեք կարող տանել, այսինքն չեք հասկանա, էլի, որ թե Հիսուսը ինչ-որ բաներ էր պահում իր աշակերտներից, հիմա էլ ինքը պատրաստ ամեն իմաստություն եւ ամեն բան մեզի տա, ուղղակի մենք, քանի որ մարմնավոր ենք եւ մեղավոր ենք, չենք կարողանում ուրեմն այս բաները հասկանալ, դրա համար աշակերտներն էլ դեռևս չեն կարողանում ամեն բան հասկանալ, դրա համար Հիսուս ասում է, դեռևս ինչ որ ձեզ գոնե մի քիչ հասկանում եք, սա եմ ասում, բայց երբ ինքը գա ճշմարտության հոգին, ամեն ճշմարտության պիտի առաջնորդի ձեզ, որովհետև ոչ թե ինքն իրենից պիտի խոսի, ապա ինչ որ լսի, ձայն պիտի խոսի, եւ գալիքները ձեզ պիտի պատմե։ Եվ ամենակարևոր նախադասությունը, որ ուզում եմ շատ ուշադրի մենք, անիկա ձեզ պիտի փառավորե, բասրզի ինձ պիտի առնի եւ ձեզ պատմի, Սուրբ Հոգին պիտի Հիսուսին փառավորի, որպեսզի մենք իմանանք մեր մեջ Սուրբ Հոգինա, թե ինչ հոգի ա, մենք ինչով ենք շարժվում, մենք պիտի ինքներս մեզ հարցնենք, արդյոք մեր արածները փառավորում են Հիսուսին, թե չէ։ Սա շատ պարզ ա մեր համար, եթե մեր արածը փառավորում ա Հիսուսին, Աստծո հոգիով ա այս մեր արածը, եթե մեր արածը չի փառավորում Հիսուսին, փառավորում ա ինձ, հա, չգիտեմ ինչը, իմ այլենիքը, կամ իմ մեղքը, կամ ինչ ուզում եք ասեք, իմ արդարությունը, սա Հիսուսի հոգին չի, սա Աստծո Սուրբ Հոգին չի, որպեսզի իմանանք Սուրբ Հոգիով ենք մենք շարժում, թե չէ, պետք է տեսնենք մեր արածը, մեր քայլը, մեր միտքը, մեր գաղափարը, մեր գործողությունը, որ պատրաստում ենք անել, արդյոք Հիսուսին պիտի փառավորի, թե չէ։ Հնարավոր է, որ խափնվենք, հնարավոր է, մտածենք, թե Հիսուսի համար բան ենք անում, բայց ասենք խափնված լինելով Սատանայից, բայց սա Սուրբ Հոգին ասեցի, արդեն կհանդիմանի, չէ՞, մեղքի համար, արդարության համար, դատաստանի համար, Սուրբ Հոգին դրա համար ա, որպեսզի մեզ ճշմարտության առաջնորդի, եւ մենք տեսնենք, արդյոք մենք ճշմարտության մեջ ենք, թե խափելության մեջ ենք։ Ուկրաինայում մի եղբայրն ունեմ, շատ մոտ ենք իրար հետ, ինքը մի եկեղեցու հովիվ ա, մկրտական եկեղեցու, տարիները շարունակ ես այդ եկեղեցին ես ինքն ա հիմնադրել, աճեցրել եւ այլն, հիմա մի 3-4 հատ երիտասարդ
այսպես հողիվներ են ձեռնադրել բան, եւ ինքը դուրս է եկել այդ եկեղեցուց, ասում է, ես ասեցի իրան, ես դուրս կգամ, դուք շարունակեք, որտեղ արդեն մեծ տարիքը մեծ է, չի կարողանում, երկար է, եկեղեցի հեռու է գտնում, չի կարողանում մեքենաս քշի բան, բայց ասել է, որ երբ որ ձեզ պետք լինեմ, տենց կամ չեք, կամ ամիսը մեկ, բայց ես կգամ, ձեզ ինձ որ ասած, խրախուս եմ, բան, բաճաշկական եմ, էլի, ասես, եւ հետաքրքիր է, որ ես Երիտասարդ ասում է, հիմա այդ մեր ժողովուրդը զանգում են, կանչում են, բան, բայց այս երիտասարդ հովիվները չեն ուզում, որ ինքը գնա, նեղվում են։ Ասում, ինչ են նեղվում, դե պարզ է, ինչ են նեղվում, նախանձում են, պարզը նախանձում են, պարզը, հասկանալի է։ Բայց ոնց է, որ իրանք այդ եկեղեցում Քրիստոսին են ճանաչել, այդ եկեղեցում աճել են, հոգևոր շնորներ են ստացել, հիմա էլ հողում են աշխատում, այսպես ասած, հողում են այդ մարդում, բայց այդ մարդկանց, և երբ որ այդ մարդիկ ամիսը մեկ կամ երկու ամիսը մեկ, ես իրենց գլխավոր հողումին, որ կանչում են, իրանք չեն ուզում այդ մարդու երեսը տեսնել, ոնց ասա, շատ շատ զարմանալի է, այո, մարդու մեջ բան է, ինքը չի ուզում Սուրբ Հոգին փառավորվի, ինքը ուզում է ինքը փառավորվի, այս մարդը ասում է, ես երիտասարդներին ասում եմ, ես ո՞ չեմ գալի ձեր հեղինակությունը, որ ընդհակառակը գալիս եմ, որ ձեր հեղինակությունը բարձրանա, մարդիկ ուզում են ինձ տեսնել, կգամ, ձեզ կօգնեմ, խնդիրներ կլինի, երիտասարդ եք, դա շատ բաներ, բարձր, որ ձերերը ավելի շատ բան են հասկանում, փորձ ունեն էլի ուղղակի, որ ձեր խելքի բանի արծա, փորձի արծա, ձերը փորձ ունեն, երիտասարդներս շատ փորձ ունենք, կգամ, ձեզ կօգնեմ, ասում ես ձեր բանին չեմ խանգարի ձեր հեղինակությանը, բան, ասում են, չէ, ժողովրդը քեզ սիրում է, սենց ընենց, դրամա ձեզ ազում, ասում է, ես էլ ձեզ ասեցի, ես էլ իրանց ասեցի, որ որպեսի ժողովրդը ձեզ սիրի և ձեզ լսի, պետի ծառայեք այդ ժողովրդին, սիրով ծառայեք, իրենց դարդերի հետ լացեք, ուրախության հետ ուրախացեք, վերջը, հովիվը ինչ պետք է անի, այսպես ասում է, դուք որ ծառայեք այդ ժողովրդին, այդ ժողովրդը ձեզ էլ կմեծարի, ձեզ էլ կսիրի, ուզում եք իշխեք և այսպես բան անեք, իրանց եկեղեցիներն էլ գիտեք ոնց է, հովիվները ապրում են ժողովրդի բաներով, փողերով, էլի, ժողովրդը փող է տալիս, իրանք ապրում են այսպես, իրանք ուզում են մենակ այդ փողերը հավաքեն, ապրեն, չեն ուզում մարդկանց ծառայեն, բայց ավետարանում ասում է, եթե դու ուզում ես ավետարանից կերակրվես, չի լա տալիս, բայց պետք է դու ծառայես, ոչ թե ուրեմն մենակ օգտագործես քո դիրքը վիճակների վրա տիրելով մարդկանց թալանես, ինչի՞ ես բանը պատմում, որ ցույց տամ նույնիսկ եկեղեցում ես, տեսեք, մարդը կարա իր սրտի մեջ ինքը իբր Քրիստոսին ծառայով, իբր քրիստոնյա, բան, բայց իր սրտի մեջ ինքը չի ուզում Քրիստոսը փառավորվի, ինքը ուզում է ինքը փառավորվի, հա, հողի վա, քարոզի չա, ես շատ գիտեմ ինչ չա, կայնում է խոսում է, մարդիկ ասում են, վա, մալապես, բան, հետո այն մեկը, որ գա, երևում է իր թույլ կողմը, բան, ինքը վատ ազգում, չի ուզում այդ մեկը գա, ուզում է ինքը մենակ խոսը, որպեսզի ինքը փառավորվի, Հիսուսը չի հետաքրքրում իրան, Սուրբ Հոգին չի հետաքրքրում իրան, իրան հետաքրքրում է իրան ձեզ, սա ներքին հոգին է, սա Աստծո հոգի չի, հպարտությունը ներքին հոգին է, նախանձը ներքին հոգին է, այսպես է, և այսօր մարդիկ ուզում են շատ մարդ հավաքեն, ես վերջերս մի հատ գիրք էի կարդում ամերիկացի մի հատ քարոզիչի, ասում է, ես քարոզեցի մեղքի մասին, իմիջայլոց, ասեմ, որ քարոզիչը, որ քարոզում է մեղքի մասին և հանդիմանում է մեղքի մասին, սա Սուրբ Հոգուց եկած բան է, քարոզը, տեսեք, կարդացինք, չէ, Սուրբ Հոգին հանդիմանում է մեղքի համար, և ասում է, իմ գլխավոր հովիվը ինձ կանչի, դե ասա դեր մեղքը չհանդիմանես, ասի ինչի, ասում է, որտեղ երիտասարդներ շատ կան, երիտասարդները ուզում են թեթևակի սենց քարոզներ լսեն, ուրախ զվարթ, այսպես չեն ուզում, չեմ ուզում, որ իրանք նեղվեն, էլ չգան եկեղեցի և այլն, ասում է, ես քանի որ դա իմ ղեկավարներ, ասեցի դելա, ձենչանեցի, բայց ասում է, առանձին երիտասարդներին կանչեցի, և այսպես մտերմիկ զրույց ունեցա, ասի դուք ինչ եք ուզում լսեք, հանդիմանություն ներքի համար, թե ուզում եք այսպես աշխարհի բաներ անենք, աշխարհիկ այսպեսի ժամացներ անենք, բա, այս երիտասարդները ասել են, աշխարհի մեջ մենք էլ այդ ժամացներ ունեինք, ամեն ինչներ ունեինք, պետք է գայինք եկեղեցի նորից ժամանց անցնեինք, այն ամեն ժամանցում դե թողա եկել ենք, ուրեմն մի բան եմ խնդրում, ճշմարտություն եմ խնդրում, սրբություն եմ խնդրում, մաքրություն եմ խնդրում, մի նոր բան եմ խնդրում, այսինքն աստծուն եմ խնդրում, մի վերջո ես մարդիկ, եթե ուզենային գայինք եկեղեցի նույն ձևի աշխարհային այս ժամանակակից ուսուցասի ժամանակի ոգիով երկեն պարեն, թրջոտեն, ժամանակի ոգիով այսպեսի բաներ անեն, ինչ որ աշխարհն առաջարկում, նույն բանը եկեղեցին առաջարկի, ուղղակի քրիստոնեական անվան տակ, ինչ պետք է այդ մարդկանց, այդ մարդիկ այդ բաները ունեին աշխարհում, եթե Քրիստոսի եկեղեցին չի առաջարկում մարդկանց սրբության կյանք, արդարության կյանք,
հավիտենական փրկություն, հավիտենական ճշմարտություն չի առաջարկում, թե երիտասարդին, թե ծերին ինչ պետք է մարդկանց հավաքել։ Թող գնան հեռուստացույցը միացնեն, այդ արժեքները, աշխարհի արժեքները սաղորեն լսում են, տեսնում են, էլի։ Ինչ պետք է, եւ մեր հենց եկեղեցու իմաստը սա է, որպեսզի Սուրբ Հոգեով խրատվելով մարդկանց բացատրի, թե մեղքի համար հանդիմանի, թե սրբության կյանքը քարոզի, թե ուրեմն իր ապրելով այս բանը քարոզի, որովհետեւ շատ ավելի կարևոր է այսօր մանավանդ այսօր շատ ավելի կարևոր է ապրելը, քան թե խոսքերով քարոզելը, որտեղ մարդիկ խոսքերից արդեն հոգնել են եւ կյանք են ուզում, կյանք։ Այս բոլոր բաները պատմեցի, այս օրինակները բերեցի սիրելի քույրերս, եղբայրներս, որպեսզի մենք նորից բացենք այսօր մեր սրտները, որպեսզի Սուրբ Հոգին մեզ սկսի հանդիմանել, սկսի մեզ շփկել, սկսի մեզ դաստիարակել, որպեսզի մենք մեր կյանքով իրոք լույս լինենք մեր շրջապատի մեջ, իրոք աղ լինենք մեր շրջապատի մեջ։ Մարդիկ, որոնք ձգտում են բարուն, ձգտում են ճշմարիտին, ձգտում են արդարությանը, ձգտում են սրբությանը, կան մեր միջոցով դեպի Քրիստոսը, որպեսզի մեր ամեն ինչ որ անում ենք Քրիստոսին փառավորենք, ինչ որ մենք մտածում ենք թող Քրիստոսի բարքի համար լինի, սա է Սուրբ Հոգու պաշտոնը։ Եթե Սուրբ Հոգին մեր մեջ է, մենք եթե մեր մեղքերից հրաժարվենք, մեր սթից արտահայտություններից հրաժարվենք, մեր այսպես ինքնական դատաստաններից հրաժարվենք, Սուրբ Հոգին կամաց առ կամաց քայլ առ քայլ ուրեմն կսկսի գրավել մեր սիրտը, մեր ամբողջ ներքին էությունը, ներքին մարդը, մեր հոգին, եւ այսպես կտարածվի Սուրբ Հոգու թագավորությունը։ Սա եկեղեցին համարում է Սուրբ Հոգիով լցվել, հա, այսինքն Սուրբ Հոգին սկսում է ղեկավարել մեր ամեն ներքին մարդը, մեր հոգին, մեր միտքը, մեր դրսի մարդը, որ մարմին ենք եւ այլն, Սուրբ Հոգին, Սուրբ Հոգով լցվում ենք, եւ ամեն անգամ այս հանդիմանությունը լսելով, ազատվելով, սրբության կյանք ապրելով, Սուրբ Հոգին անտակ լցնում է մեզ, անտակ լցնում է, եւ մենք սկսում ենք Քրիստոսի անունը փառավորել։ Սուրբ Հոգու պաշտոնը Անիկա ձեզ պիտի փառավորե, որովհետև ինձանից պիտի առնի եւ ձեզ պատմի։ Մենք էլ սկսում ենք Քրիստոսին փառավորել, վերցնում ենք Աստծուն եւ բաժանում ենք մեր շրջապատին։ Թող Աստծո Աստվածը մեզ բոլորիս օրհնի, մեր եղբայրակությունը շատ օրհնի, թե Երևանում, թե շրջաններում, թե աշխարհի բոլոր անկյուններում, ճշմարիտ եղբայրներին, քույրերին, բոլոր եկեղեցիների մեջ թող Աստված օրհնի, Սուրբ Հոգեով լցնի, որպեսզի ես ամեն տեսակի նախանձ, պարասրություն, հպարտություն, ամեն տեսակի ներքին ոգի թող մեր մեջից վերանա եւ Աստվածային ոգին ողորմի մեր մեջ, եւ այն ժամանակ, որ առաքյալները Սուրբ Հոգեով լցվեցին, մի քանի ամսում, մի քանի տարում ամբողջ աշխարհը, այն ժամանակվա աշխարհը Սուրբ Հոգի միջոցով տարածվեց Աստծո ավետարանը, եւ մարդիկ լսեցին եւ դարձի եկան, եւ ամբողջ ժողովուրդներ, ազգեր, պետություններ դարձի եկան։ Այսօր ցավոք սրտի, այն ժամանակ առաքյալները շատ քիչ էին աշակերտները, բայց մի քանի ամսում տարածեցին։ Այսօր կարծես թե քրիստոնյա կոչեցյալները շատ են, բայց աշխարհը քանի գնում անավատանում է, քանի գնում անավատությունը շատանում է։ Սա ցույց է տալիս, որ ես, դու, Սուրբ Հոգու լեցունությունը չունենք, կիսապրատ քրիստոնյա ենք, միտեղ ուզում ենք Աստծո համար աշխատենք, բայց մյուս տեղն ուզում ենք մեզի շահույթը լինի դրանից, միտեղ ուզում ենք Աստծո փառավորվի, բայց ավելի շատ ուզում ենք մենք փառավորվենք, միտեղ ուզում ենք հանգիստ լինենք, ուրիշը գնա մեր փոխարեն խոսա, միտեղ ուզում ենք խոսանք, բայց չապրենք այդ կյանքը, սա չի լինում։ Սուրբ Հոգուն մենք չենք կարա ծաղրենք, ինչ որ ցանենք, այն էլ պիտի հնձենք։ Եկեք բացենք մեր սրտերը, թող Սուրբ Հոգին գա մեզ հանդիմանի մեղքի համար, դատաստանի համար, ուրեմն եւ արդարության համար, թող մեզ հանդիմանի, մենք էլ այդ հանդիմանությունը խոնարհությամբ լսենք, խոնարհվենք Աստծո առաջ, այսպես խոնարհ դիրք գրավենք Աստծո առաջ, խոնարհ դեմքի մասին չի խոսքը, խոնարհ դիրքի մասին է խոսքը, խոնարհ դիրք գրավենք, ինչ որ Աստված ասի մենք կատարենք, այդ ժամանակ կտեսնենք պտուղները, թե Սուրբ Հոգու, թե կտեսնենք իրա գործերը, մեր նման տկարները, մեր նման խեղճերը, ուրեմն Աստծո միջոցով մեծ հրաշքներ, մեծ զորություններ ցույց կտան, եւ սա կլինի Քրիստոսի փառքի համար։ Աստված ինչի ցույց չի տալի, որ մենք այսօր հրաշքներ անենք, բան անենք, որտեղ հենց արեցինք, փառավորվել ենք, չենք թողելու Աստված փառավորվի, Աստված գիտի սաղի սրտերը, գիտի, որ ես աղոթեմ այս իշ մարդը հարություն առնի մեռելներից, իմ անունը գրելու է այնտեղ, այնտեղ, բան, Աստված չի փառավոր, իմ անունն է գրվելու, փառավորվելու։ Որպես գիտեմ, տեսնում ենք այս աշխարհի բաները, ես շատ եմ սիրում գիրք կարդալ եւ շատ եմ կարդում, տարբեր եկեղեցիների գրքերը կարդում եմ, եւ ես վերջի այսպես ճակերտավոր հրաշքանողները իրանցից են խոսում, մենակ Հիսուս անունը տալիս են, բան դե որ մենք
Քրիստոնյա հասարի կարծում ես Հիսուսը ամոթնի։ Բայց ես գնաց այստեղ սենց ասացի, ես գնաց ինձ դեռ ասացի, ես սենց խոսացի, ես սենց արեցի ինքը սենց եղավ, ես, սա ես է։ Ինքը փառավորվում է եւ ամեն մեկը մի հատ սենց ես գնում մի հատ եկեղեցի աստեղծում, հավաքում իր կողքը, սա մարդիկ են կինոյի նման գնում են ասում են, «Օ՜, իրան», բայց աստված չի փառավորվում։ Հետո Հիսուսը դատաստաները պետք է ասի, «Ես ձեր չեմ ճանաչում, ես ոչ չեմ ճանաչում, Տեր Աստված, մենք քանով հրաշ կարինք, չէ՞ հիշում եք, չէ՞, մենք քանով բժշկություն արինք, քանով դևեր հանինք, քանով արություն տվինք, ասում է, ես ձեր չեմ ճանաչում, դուք ձեզի փառավորել եք, ինձ չեք փառավորել, հեռու գնացեք ինձից անիծյալներ»։ Շատ հաճախ ներրի ոգիով այս հրաշքները անում են և անելու են, քանի գնան, բայց Աստված չի փառավորվելու, ներրի ոգին է գալու և ներրը պիտի Աստված և ներրը, այսպես էս աշխարհը պատրաստելու է, որպեսզի ներրը գա և մարդիկ սիրով ընդունեն որպես Հիսուս Քրիստոս, որպես Փրկիչ։ Բայց մենք գոնե չխափնվենք, իմանանք, եթե Սուրբ ոգին մեր մեջ չի գործում, ժամանակի ոգին կամ ներրի ոգին է գործում, սա մեզ չի տանելու ուրեմն երկնքի առկայությունը։ Մենք պիտի ապրենք Աստծո համար, մենք պիտի գործենք Քրիստոսի համար, և Սուրբ ոգին թող մեզ օգնական լինի, ճշմարտության ոգին Մխիթարիչը թող մեզ օգնի ու փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ ոգին, Դավիթյանս, Դավիթենից, ամեն։